Ահա եւ մեր տուփը, հիմա ես կբացեմ, տուփը դրել ենք պարկի մեջ, քանի որ եւ տանելու համար է հարմար եւ հետագայում ինչ որտեղ դնելու համար է հարմար, ինչու է այսքան մեծ տուփի պարկը, ես հիմա ցույց կտամ եւ դուք կհասկանաք, ինչու է այսքան մեծ։ Հիմա այսպես սա մեր մանկական տուփն է, Յանայի մանկական տուփն է։ Հիմա ես ամբողջությամբ ներկայացնեմ ինչու համար է այսպես, քանի որ հաճախորդը ուզեց մանուշակագույն եւ վարդագույնի մեջ, մենք այսպես արել ենք եւ հիմա ասեմ ձեզ, մենք տեղադրել ենք երկաթներ, որպեսզի ծայրերը չմաշվեն, տարիների ընթացքում չվնասվեն։ Մենք դրել ենք նաև ոտքեր ներքևում, որպեսզի շարժվելու ընթացքում կամ դնելուց ինչ որ միտեղ ներքևի հատվածները չմաշվեն։ Եվ նաև դրել ենք ամրակներ տուփերին, ասեմ ձեզ, տուփերի համար դրել ենք նրա համար, որ երբ որ օգտագործելու լինեն, երբ որ ինչ որ տեղափոխելու լինեն կամ դնելու հետ լինեն, չվնասվի տուփը, այլ նույնպես էլի տարիների ընթացքում այն օգտագործվի։ Հիմա ես ցուցադրեմ, թե տուփի մեջը ինչ կա։ Մենք ստացել ենք մանկական Յանայի գանձատուփը։ Ահա, ունենք գրիչներ, թե գրիչները ինչի համար են, ես հետո ձեզ կներկայացնեմ եւ ունենք այսպիսի տոպրակ, մեջ էլի հետաքրքիր տարբերակներ կան եւ հիմա ես կներկայացնեմ այսպես ցույց տամ տուփի մեջ էլ ինչ տուփեր կան։ Սա մեր փոքրիկի խաղալիքի տուփն է։ Այստեղ կարող են դնել մանկական խաղալիքներ, ինչու՞ չէ, հիշողություն է, գեղեցիկ հուշեր են։ Երկրորդը կոշիկներ է երեխայի, առաջի կոշիկները կամ, չգիտեմ, մի տարեկանի կոշիկները։ Սա երկրորդ տուփն է եւ երրորդ տուփը շորիկի փոքրիկ շորիկ կարող են դնել, գրված է իմ փոքրիկ շորիկը, ահա տուփը, այստեղ երեխայի շորը կդնենք եւ ունենք նաեւ չորրորդ տուփ, թե այս չորրորդ տուփը ինչ է ես հիմա ցույց կտամ եւ ներսում դրված ամբողջությամբ դրել ենք մենք թավշյա կտոր։ Հիմա ես ցույց տամ մեր շատ սիրելի տուփը, այստեղ մաղթանքներ են Յանային, ընդհանրապես մաղթանքներ են երեխայի հետ կապված եւ քանի որ մենք ուզել ենք ավելի օրիգինալ, հետաքրքիր եւ մանկական դարձնել, դրա համար մենք տուփի մեջ մի րոպե, ահա տուփի մեջ, ահա այսպես երկու շորիկներ ենք դրել, որտեղ գրվում է մանկական բարեմաղթանքները եւ մեկը մանուշակագույն է եւ մյուսը վարդագույն։ Հիմա ես մոտիկից ցույց կտամ տուփի մեջ մանկական շորիկները, ահա այսպես անեմ, քանի որ չեմ կարող շատ թեքել, ամբողջ մանկական շորերը իրենք կթափվեն, այսպես անեմ։ Գրիչները դրա համար էին դրված, որպեսզի բարեմաղթանքներ գրեն մեր փոքրիկի համար։ Հիմա հաջորդը, թե այս տոպրակում ինչ է պահված, այստեղ էլ հիմա ես ցույց կտամ, ինչու ենք մենք այսպես փաթեթավորել թղթերը, ես բացատրեմ ինչի համար, քանի որ նրանք ֆոտոթուղթեր են եւ իրար կպնելուց ընթացքում տարվան փոփոխություններից ցուրտ, տաք վիճակում խոնավ կարող են իրար հետ կպնել եւ պոկելուց իրար հետ առանձնացնելուց կարող են վնասվել։ Դրա համար մենք մտածել ենք նաև դրա մասին։ Իսկ հիմա սկսենք։ Առաջինը, երբ որ սկսեցինք մտածել երեխայի համար ողջունի խոսք եւ այստեղ իրանուն, ազգանուն, հայրանուն, երբ է ծնվել, որտեղ է ծնվել, ծննդավայրը, նաև հակառակ կողմը մենք բոլոր ծնողներին առաջարկում ենք, որ հակառակ կողմն էլ օգտագործեն, որովհետև ցանկացած ինչ որ մենք ստեղծել ենք, որ կարողանան ամեն տարբերակ օգտագործել։ Այստեղ կարող են դնել ուլտրաձայնային նկարը եւ իր առաջին մանկական նկարը, իր առաջին նկարը։
Սա առաջի թուղթն էր, երկրորդ թուղթը, որ կներկայացնեմ, ինչ զգացիք, երբ իմացաք, որ ես կամ, քանի որ երեխայի համար ամենամոտիկ մարդիկ, տատիկներն ու պապիկներն են հայրը եւ մայրը, ծնողները, դրա համար մենք որոշել ենք, որ իրենց ցանկությունը գրեն այստեղ, ծնողների անունն են գրել, տատիկների, պապիկների, հայրական եւ մայրական կողմի անուններն են գրել եւ նաեւ այստեղ կարող են փակցնել տատիկների, պապիկների եւ ծնողների հետ նկարված նկարները երեխայի։ Երրորդ թուղթը, որ կուզեի ձեզ ներկայացնել, ատամիկների հետ կապված են, միջև 24 ատամ մենք այստեղ գրել ենք, ծնողը կարող է գրել ամիս, ամսաթիվը անգամ երեխայի, երբ է առաջին ատամը միջև 24 ատամը հանել եւ նույնպես կարող է այստեղ երեխայի նկարներից կամ իրենց նկարներից էլի տեղադրել, փակցնել այստեղ։ Ես սխալ ասեցի տեղադրել, հիմա անցնենք մյուսը, 40 օրեկանի թուղթը, որ կա, էլի նույն ձև ամիս, ամսաթիվ, ինչ է իրեն դուր գալիս եւ կրկին 40 օրեկանի նկարներ կարող է այստեղ ծնողը փակցնել։ Մյուսը, որ կա, սա առաջին ամսեկանն է, առաջին ամսեկանին էլի կրկին հակառակողմում կարող են նկարներ դնել, այստեղ գրել թե երեխայի համար այն ինչ որ մենք մտածել ենք թե առաջնային ինչն է հարկավոր գրել, այստեղ ամիս, ամսաթիվ, հասակ, քաշ, իր օրվա ռեժիմը, շատ է քնում, երկար է քնում, շատ է լացում, ինչու՞ չէ նաև միջև այսպես 12 ամսեկանը, մենք այդքան շատ է, քանի որ ես չեմ ուզում բոլորը ամեն ամսեկանները հանել, բայց նկարով պարտադիր ես կտեղադրեմ Facebook-յան, Instagram-յան եւ TikTok-յան մեր էջերին, կարող եք տեսնել եւ ընդհանուր արդեն իմանալ ինչ ենք մենք արել։ Այստեղ 12 ամսեկանն է, 1 տարեկանը եւ նորից նույն ձևով հակառակողմում կարող են դնել նկարներ, փակցնել նկարներ։ Սա լինում է հետաքրքիր հուշ, տարիների ընթացքում այն օգտագործվում է, պահվում է, բացվում է եւ տեսնում են, թե երեխաները հետաքրքիր իրենց միջև 1 տարեկանը ինչեր են իրենք արել, ինչ են սիրել, ինչ են խաղացել, այսպես ասեմ, շատ հետաքրքիր եւ նկարների հուշեր կան այստեղ, որ տարիների ընթացքում կարող են բացել եւ տեսնել։ Մենք սիրելի Յանային ցանկանում ենք առողջություն, թող իր մանկությունը լինի շատ ուրախ եւ անհոգ, ժպիտով լի եւ թող իր ծնողների հետ մեծանա, իր ծնողներն էլ Աստված թող առողջություն տա, որպեսզի իրենց հասցնեն նպատակներին, իրենց երեխաներին հասցնեն նպատակներին։ Շնորհակալ եմ, որ վստահում եք մեզ, շնորհակալ եմ, որ հետևում եք մեր էջին, բայց խնդրում եմ լինել ակտիվ եւ ձեր կարծիքներն էլ ասել, հավանեցիք թե ոչ, ինչը կփոխեիք, ինչը ոչ։